Աշխարհում հայտնաբերված կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը 2.200.000-ին է մոտենում։ Մահացածների թիվը մոտ 147.000 է, հուժվածներինը շուրջ 553.000։ Հաստատված դեպքերի քանակով առաջատարը շարունակում է մնալ Ամերիկայի Միացյալ Նահանգները 671.003 դեպքով, Իսպանիան գտնվում է երկրորդ տեղում 184.009 դեպք, Իտալիան երրորդ 168.009 դեպք, Ֆրանսիան չորրորդն է 147.000 դեպքով, Գերմանիան 5-րդը 137.006 դեպքով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները նաև առաջինն է կորոնավիրուսով մահացածների թվով, այն հասել է մոտ 31.000-ի։ Մեծ Բրիտանիան ևս 3 շաբաթով երկարաձգել է արտակարգ դրությունը։ Այս երկիրը հաստատված դեպքերի քանակով անցել է Չինաստանին, որտեղից էլ սկսվել է համավարակը։ Վարակից երկրում մահացել է 13.007 մարդ։ Ռուսաստանի Դաշնությունում հաստատված դեպքերի քանակը հասել է 27.000-ի։ Մեկ օրվա ընթացքում այն ավելացել է 3.448-ով։ Ամբողջ երկրում կորոնավիրուսից մահացել է 232 մարդ, այդ թվում 34-ը նախորդ օրը։ Իսկ Հայաստանում ապրիլի 17-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 42 նոր դեպք է գրանցվել։ Ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսի 1201 դեպք։ Վերջին տվյալներով ապակինվել է 402 անձ, վերջին մեկ օրում 61 մարդ, իսկ 19 մարդ մահացել են։